Ավելապատիվը ապրելը պայքար։ Հազարամյակների պատմություն ունեցող հայ ժողովուրդը մշտապես պայքարել է իր պետականությունը եւ ինքնությունը պահելու համար։ 1918 թվականի մայիսը մեր ազգի համար պատմական կարևորագույն նշանակություն ունեցավ։ Օրակարգում դրված էր հայ ժողովրդի լինել չլինելու խնդիրը, որովհետեւ թուրքերը օգտվելով նոր աշխարհակական իրողություններից իրենց արժեւ նպատակ էին դրել վերջնականապես հասնել նաեւ արևելահայերի ֆիզիկական բնաջնջմանը, վերացնել հայկական սեպը եւ իրականություն դարձնել պանթուրքիստական գաղափարախոսությամբ նախատեսված իրենց թուրքական աշխարհի միավորման գործընթացը։ Հենց այդ ժամանակ էլ Վանաձոր դարձած երբեմնի Ղարաքիլիսայում տեղի ունեցավ ամենաարյունալի ճակատամարտերից մեկը։ Միջև ամսի 28-ը հայկական զորքեր այո կանգնեցրել են, որից հետո պայմանավորված այն հանգամանքով, որ համալրումներ չունեինք, փաստորեն հայկական զորքերը նահանջեցին այո եւ թուրքերը գրավեցին Ղարաքիլիսան։ Վերջնարդյունքում այո միանշանակ կարելի ասել, որ դա հաղթանակ էր ինչ առումով, այ հենց այս մայիսյան հաղթանակներն է, որ թուրքերի ստիպեցին Բաթումում հաշվի նստելու հայերի հետ եւ ճանաչել հայոց անկախությունը։ Թեև Ղարաքիլիսայի ճակատամարտում հայերը պարտություն կրեցին, բայց միևնույնն է, վանաձորցիների զգալի մասը այն արձանագրում է որպես հաղթանակ։ Բարոյապես հաղթել ենք, բայց ֆիզիկապես պարտվել ենք։ Բարքու պատով մերոնք դիմադրեցին, իհարկե չեն հաղթանակել ճակատամարտից հետո։ Ոսոխը մտել է Կիրովական, ու այն ժամանակ Ղարաքիլիսը մտավ, հավերացումներ, ճարտեր կան, բայց մեծ նշանակություն ունեցավ, ինչու 20-ից հետո առաջ գնալու էլ ուշ չուներ Թուրքիանը։ Մենք հաղթեցինք անշուշտ, շատ բան չգիտեմ, բայց գիտեմ, որ իրոք ճակատագրական եղել եւ գեցին բանաձորցները այն քաղաքին սկզբնամասում, լավ էլ ճարտ են տվել Թուրքիան։ Մեր ազգը ապացուցեց, որ մենք իրոք զինվորներ ենք, իրոք հայրենիքի համար պայքարող, հայրենիքի համար կյանքը նվիրաբերող։ Հաղթել ենք, հայ Ղարաքիլիսայի ճակատամարտում հաղթել ենք։ Պատմաբան Յուրաղուլյանը նշում է, որ բոլոր դարաշրջանների պատմական դրվագները պետք է իմանա յուրաքանչյուր հայ, դա կօգնի ապագան ճիշտ կառուցելուն։ Ամեն անգամ, հատկապես պատմական կարևոր իրադարձություններից հետո միշտ արձանագրում ենք եւ շեշտադրում ենք անոն, որ պատմությունից պետք է դասեր քաղենք։ Ցավոք սրտի այս վերջին մեր ազգային անհաջողությունից հետո հերթական անգամ եկանք այն եզրակացության, որ մենք պատմությունից դասեր չենք քաղում։ Մինչ օրս էլ հայ ժողովուրդը շարունակում է գոյապահպան պայքարը։ Հայի տեսակը պահպանելով ունենալ ազգային գաղափարախոսություն, գերագույն նպատակներ եւ գնանք այդ նպատակի ետևից։ Պետականությունը պահելա պետք։ Պետք է մեր ինքնությունը, պետականությունը պահպանենք։ Բոլոր ջանքերը ռեկավարության, հուսակցությունների, պիտի ուղված լինի, միտված լինի դրան։ Միք հեռուստաընկերություն ռեգիոն 5+ համար։